Աղջիկներ, ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Երբ որ դուք ձեր տղամարդու հետ բանավեճ մտնելուց օգտագործում եք տղամարդու զենքերը, բասով խոսել, երբ որ փորձում եք գոռգռալ, բարձր տոնով խոսալ տղամարդու հետ, էլ չեմ խոսում ձեռք բարձրացնել, այդ ժամանակ դուք ցույց եք տալիս ձեր ներքին տղամարդուն ու դուք դառնում եք տղամարդ արդեն։ Այդ ժամանակ դուք ստանում եք պատասխան որպես տղամարդ, այլ ոչ թե աղջիկ որպես։ Աղջկա զենքը դա համեստությունն է։ Աղջկա զենքը это женская мудрость։ Հասկացեք դա, որպես տղամարդ դուք չեք կարա տղուն հաղթեք, եթե տղեն առողջ տղա է պսիխիկայում։ Առողջ տղամարդը դրանից չի առիթավորվում, երբ որ տեսնում է, որ աղջիկը համեստ է։ Ոչ, աղջիկը իրավունք ունի իր խոսքը ասի, իրավունք ունի полностью высказаться։ Տղամարդն էլ առողջ պարտադիր կտա այդ շանսը, որ աղջիկը իր միտքը полностью высказать անի, բայց в формате диалога, ոչ թե գոռգռալով կամ հիստերիաներով։ Դա չի աշխատի, այդ դեպքում դուք միշտ պարտվելու եք։ Մի փորձեք տղամարդուն տղամարդու զենքերով հաղթել։ Մնացեք միշտ աղջիկ։